Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հայտնել է, որ հայկական որոշ բեռներ մնացել են Բանդար Աբբաս նավահանգստում եւ Իրանի ճանապարհներին Իրանա-իսրայելական լարվածության ֆոնին։ Մենք դժվարություններ ունենք ինչպես ներմուծման, այնպես էլ արտահանման հետ կապված, ինչպես դեպի Իրան, այնպես էլ նրա տարածքով։ Սրանք գործոններ են, որոնք գործնականում մեր վերահսկողությունից դուրս են, բայց մենք հույս ունենք, որ հակամարտությունը կկարգավորվի եւ մենք կկարողանանք բեռներ տեղափոխել բարեկամ Իրանի միջոցով, ինչպես նախկինում նշել է նախարարը։ Ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը հայտնել է, որ Իրան-Իսրայել հակամարտության ֆոնին բյուջետային փաստաթղթերում ռիսկային սցենար է դիտարկվում։ Ռիսկային սցենարներից մեկի դեպքում տնտեսական աճը 5.1%-ի փոխարեն կարող է կազմել 1.3%։ Ինչ վերաբերվում է Իրանի եւ Իսրայելի միջև սրացմանը, ելի կան երևույթներ, որոնք բացասաբար կարող են ազդել մեզ վրա։ Կան երևույթներ, որոնք կարող են դրական ազդել։ Շատ բան կախված է այդ սրացման աստիճանից եւ դրա տևողությունից, նշել է նախարարը։ Հայկական բեռնատարների անցումը Վրաստանի տարածքով կրկին դանդաղել է։ Էկոնոմիկայի նախարարությունը եւ պետական եկամուտների կոմիտեն անընդհատ տվյալներ են ստանում վրացի գործընկերներից այն մասին, թե քանի մեքենա է Վրաստանի տարածքով մեկնել Ռուսաստան եւ քանիսը դեռ ճանապարհներին են։ Ըստ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի հունիսի 16-ին ինքը նամակ է ստացել իր վրացի գործընկերներից։ Նրանք խոստացել են օրվա ընթացքում զանգահարել եւ քննարկել տրանսպորտային միջոցների կրկնվող ուշացումները։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի դեֆիցիտը ՀՆԱ-ի նկատմամբ 2024-ին կանխատեսվածից 0.9%-ով պակաս է եղել։ Այն կազմել է 376 միլիարդ դրամ կամ մոտ 970 միլիոն դոլար։ Պետական պարտքը կազմել է ՀՆԱ-ի մոտ 48%-ը։ Բյուջեի դեֆիցիտը 2026 թվականին նախատեսվում է հասցնել 4.5%-ի, իսկ 2030-ին 1.5%-ի։ Այս մասին հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Մերձավոր Արևելքում Իրանի եւ Իսրայելի միջև առճակատման պատճառով ստեղծված իրավիճակի հետագա սրումը կարող է հանգեցնել նավթիգների բարձրացման մինչև 1 բարելի համար $200-ից $300։ Այս մասին հայտարարել են Իրաքի արտաքին գործերի նախարարությունից։ Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է մինչև 2030 թվականը լիովին հրաժարվել Ռուսաստանից միջուկային վառելիքի ներմուծումից։ Ատոմակայանների վառելիքի մատակարարման շղթաները վերակազմակերպելու համար անհրաժեշտ են 241 միլիարդ եվրոյի ներդրումներ։ Միության երկրներն արդեն իսկ ուրան են գնում Ղազախստանից, Կանադայից եւ Նիգերիայից։ Համաշխարհային բանկի տվյալներով Չինաստանի տնտեսությունը այս տարվա առաջին եռամսյակում աճել է 5.4%-ով, հիմնականում խոշոր քաղաքներում բնակարանային վաճառքի աճի շնորհիվ։ Չնայած այս հանգամանքին Չինաստանում անշարժ գույքի ոլորտը շարունակում է մնալ անկայուն։ Աշխարհի 100 ամենաթանկ տեղեկատվական տեխնոլոգիաների բրենդների ընդհանուր արժեքը հասել է 3.2 տրիլիոն դոլարի։ Apple-ը երկրորդ տարին անընդմեջ գլխավորում է ցուցակը։ Նրա արժեքը աճել է 11%-ով, հասնելով 574.5 միլիարդ դոլարի։ Apple-ին նման ցուցանիշով հաջորդում են Microsoft-ը, Google-ը, Amazon-ը եւ TikTok-ը։ Զբաղվածության նոր ծրագիր է մեկնարկում Սյունիքի եւ Կոտայքի մարզերում պիլոտային տարբերակով։ Երեկուղություն է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ներառել ծրագրում։ Առաջինը առավելագույնը 5 ամսվա ուսուցում, որի դեպքում պետությունը փոխհատուցում է վարձի 250,000 դրամը, իսկ գործատուն պարտավորվում է նվազագույնը 6 ամսվա աշխատանքային պայմանագիր կնքել։ Պետությունն էլ կփոխհատուցի հարկերը մինչև 50,000 դրամ։ Երկրորդը աշխատանքային փորձի ձեռքբերում։ Այս բաղադրիչով կրկին անհրաժեշտ է կնքել առնվազն 6 ամսյա աշխատանքային պայմանագիր։ Այս պարագայում գործատուն պետությունից առաջին 3 ամիսների համար ստանում է ամսական 165,000, հաջորդ 3 ամիսների համար մինչև 50,000 դրամ փոխհատուցում։ Երրորդ ուղղությունն էլ առանց ուսուցման եւ պրակտիկա պայմանագիր կնքելու տարբերակն է, որը ներկայացված է 2 բաղադրիչով։ Եթե գործատուն աշխատողի հետ, այսինքն այս պարագայում աշխատունակ նպաստառուի հետ պայմանագիրը կնքում 6-ից մինչև 11 ամիս, ապա պետությունը առաջի 6 ամիսը փոխհատուցում է տվյալ աշխատողի աշխատավարձի 50%-ի չափով, բայց ոչ ավել կամ 50,000 դրամ։ Եթե գործատուն կնքում է 12 եւ ավելին ամիսներ պայմանագիր, ապա այս պարագայում պետությունը փոխհատուցում է գործատուի աշխատավարձի ծախսերի
70%, բայց ոչ ավել կամ 75,000 դրամ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցչի խոսքով ներդրվող ծրագրի նպատակը աշխատունակ, բայց նպաստառու քաղաքացիներին առավել թիրախային եւ համակարգված աջակցության տրամադրումն է։ Ծրագրի հիմքում անապահովության գնահատման նոր համակարգն է։ Ինքը սուտ նախատեսված է այս նոր համակարգով գնահատման արդյունքում, եթե անապահով են ճանաչվում եւ աշխատունակ են, իրանք կարող են այս ծրագրից օգտվել։ Մնացած շահառուներ արդեն չեն կարողանում։ Կարևոր մի հանգամանք եւս աշխատող գործատու հարցազրույցի ընթացքում գործատուն է առաջարկում ուսուցման, պրակտիկայի կամ միանգամից պայմանագիր կնքելու բոլոր պայմանները, կախված դիմողի հմտություններից եւ աշխատաշուկայի պահանջներից։ Քաղաքացին դիմում է անապահովության գնահատման համակարգով անցնելու համար, որոշում կայացնելու, նրան առաջարկում է որ համակարգում գրանցվել է։ Եվ բնական է, երբ որ անապահովության հաստատումը գալիս է, որ մարդը այս տվյալ շահառուն է հանդիսանում, ապա իրան հարցնում է համակարգը կուզենա զբաղվածության ծրագրի մասնակից դառնալ։ Եթե ինք համաձայնություն տալիս, ավտոմատ սկսում է համակարգը ընտրել արկա դապուր հաստիկների համադրություն ունենալ։ Համադրության արդյունքում ավտոմատ գործատուն առաջարկ է կնում, կան այսպիսի մարդիկ 10 օր ժամանակատրում գործատուն որոշի հարցը, այսինքն դա ամբողջը մի թե թվային հարթակով մի պատոհան ի որ համակարգով, թե ֆիզիկական, թե միասնական սոցիալական ծառայության տարածքային որևէ գրասենյակ մոտենալու պարագա մեր աշխատակիցն է կօգնի։ Պիլոտային ծրագիրն արդեն գործարկված է, ակնկալվում է, որ Սյունիքի մարզում այն կնպաստի հանքարդյունաբերության եւ զբոսաշրջության Կոտայքում ծառայությունների ոլորտում նոր աշխատողների ներգրավմանը։ Եթե վիզայով սահմանված ժամկետից երկար եք մնում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ձեր նկատմամբ կարող է կիրառվել նահանգներ մուտք գործելու մշտական արգելք։ Հյուպատոսական պաշտոնյաներին ամբողջությամբ հասանելի են ԱՄՆ մուտքի ու ելքի տվյալները, եւ նրանք կտեսնեն նախկինում թույլ տված խախտումները։ Այս մասին հայտնում է Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը։